Լուիզա, հեչ մտածելես գիրք գրելու մասին։ Հա, կար ջան, ուզում եմ իմ կյանքի պատմությունը գրեմ։ Ես քեզ կօգնեմ վերնագրի հարցում։ Կարող ես դնել Mein Kampf։ Կարեն, արագ համարը հայտարարի, թե չէ Achtung, das ist unglaublich, 1-2-3 Partisanen։ Լավ, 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 միջ գայնացի։ Եվ այսպես դիմավոր է Գոր և Տոմա, գնացին։ Բարի երեք ձեզ, բարի առավոտ ձեզ, նրանց Ամերիկայում եք, թե Հայաստանում եք, բարի ձեզ։ Խմբագիրքը դուք եք։ Խմբագիրը, ես եմ, բարի ձեզ։ Խմբագիրը, խմբագիրքը չի գալու։ Ես եմ խմբագիրը, խմբագիրք չկա։ Հա, հասկացա, ամեն դեպքում գիրք կարում ես տպես։ Հա։ Հա, խմբագիրք ես էլ ինչ-ես համեստություն անում։ Լավ, թող լինի այդպես, լսում եմ ձեզ։ Ուրեմն ես մի հատ իդեա ունեմ, միտք էլի, հասկացա, չէ, մի հատ իդեա ունեմ, որ ասենք եթե տպագրենք, հաստատ ասենք բեսելեր ալնելու, ասենք մի անգամ ես կարող ենք փող աշխատենք, որ արդյոք իմ պարտքը փագենք։ Ո՞նց է գոչում ձեր իդեան, ինչպես աշխատել 80 միլիարդ մեկ օրում։ Հա, քույրիկ, շատ փոքր թվեցեք, խոսում ինչ մեկ օր, բայց 80 միլիոն որ։ Բերու 80 միլիարդ, վերջերս այդ արտակին պարտքն է, էլի։ Այդուք սխալ հասկացաք, արտակին պարտքը չէ, արտակին պարտքը մեր աղբեր արտակին, այո։ Այդ ինակ ասենք փաթող ենք, էլի։ Հա, հասկացա։ Գրանձոզնի իդեա, այդպես մի աշկով մին է այդպես։ Լավ, ասեք տեսնեմ ինչ եք բերել։ Նայեք, ուրեմն ասենք ես մտածել եմ, որ կարա լինի օրինակ ասենք հայկական կամասուտրա։ Կամասուտրա է գիրք, էլի։ Չէ։ Իդեան արդեն կար տվես, չէ։ Ինչ բան կարա լինի։ Բա ինչի մասին է խոսքը, ասենք էտի դաժե ես չեմ հորին էտի կա, ուղղակի ես նկատել եմ։ Կյանքում կան ասենք սիտուացիաներ, ոնց որ ասենք եթե ուրիշ կլիզմայից ես նայու, պրիզմայից երևի։ Ասենք կամասուտրայի գիրքը կլիզմայից ես նայու, պրիզմա։ Ադամ ոչմ ռակ, ուրիշ ռակուրսից ես նայու։ Հա, թող լինի ռակ։ Հա, ուրիշ ռակուրսից ես նայում, յավնի են որ կամասուտրայի նկարները, էլի, կյանքից վերցա սիտուացիաները, նշու, բա ես ասեմ կալասկա չեմ հորինել։ Լավ։ Հասկացամ։ Ասեք, զուտ նրա համար որ եկել ասել եք ստեղ։ Սուրճ խմեք։ Այսինքն։ Հա, ասենք ֆայմի հարցը էլի կարա գասեիք, էլի ասա։ Սուրճ կխմեք։ Չէ, շնորհակալություն, ես բավական շուտ սուրճ չեմ խմում ես։ Անցնենք առաջ։ Թեյ խմե։ Թեյ եք ուզում։ Չէ, թեյ ես եմ բերել, մի հատ կարա, լավ թեյ է, էլ ես։ Բայց մաշկիրա գտնենք ձեմն, էլի։ Վերջ։ Կարանք անցնենք առաջ, մի անգամից ասենք անցնենք առաջինը, կարին որ տեսնեք, մի անգամից ասենք մեջը կմտնեք, էլի։ Այնա կյանքից վերցա սիտուացիա, չէ։ Էս ի՞նչ է։ Բայց որ ուրիշ ռակուրսով ես նայում, մարդ ա եկել ա բանկից վարկա վերցնում։ Ու ու չէ։ Օ ա ես ամեն ամսի 17-ին։ Մի օր ուշացրեցի, որ ձայնավորները շատանում են, էլի։ Ուրիշ ուրիշ հաջորդում որ նայեք, մի անգամից վնիկատ կանեք, էլի, ասեմ, հիշում եք է մարդը որ վարկ էր վերցնում։ Ստեղ ոնց որ գործող մարմինները երեքն են, էլի, ասենք, բանկն ա, մարդն ա ու հարկադիրն ա։ Այսինքն ժոստի ա հարկադիրը որ կա, ոնց ա գոյ խմբակային, էլի, խմբակու խմբակով, էլի, խմբակ ուխի, էլի։ Խմբակուստա, հա, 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 խմբակուստա։ Դուք ինձ այնց անիմաս ժամանակ եք վերցում, խնդրում ազատ եք կաբինետս, հա։ Քուրիկ ջան, անիմաս ժամանակ վերցնում ա, երբ որ օնլայն կինո ես նայում, դեմի այդ ռեկլամները երկու հատ են, որ Պոնչը Ջինի բանով հայտնվում է, հա։ Այդ խոշորական վիդեո ես նայում, Պոնչը Ջինով հայտնվում, այ դրանից հետո ոչ նայես այդ խոշորական վիդեո, այ դա։ Վերջ։ Մեր որ հաջորդ է նայ։ Հա, անցնենք առաջ։ Հա դուրս գա։ Ա, նայ։ Էս ի՞նչ։ Ձաղձեր, ուրիշի ձաղձեր։ Չի կարող լինել։ Չէ, ես փորձեմ շատ լավն է։ Հետո։ Մեր որ հաջորդ է նայեք, ահա։ Էս ի՞նչ կապ ունի թեմայի հետ։ Էսի ոնց որ մեկուսած է ժամանակ իրանց դիմակներով, էլի։ Ու։ Ինչ կա ուրիշ, վերջ։ Մեր որ հաջորդ է նայեք, ահա։ Ինչ վատ է։
Այս ինչ է։ Էսի լավ տեղ ու քրոջ հեռախոսը համար։ Հետո զանգում ես հեռախոսը համար, ով աղբերը գալիս է, կուկուլալա է անում։ Ես այս կականից անհամություն է։ Մետ բան, այ քրի ջան, անհամություն է, ասենք թե զատիկից առաջ ձվերի գները թանկացնել է, էսի նորմալ է։ Մետ որ հաջորդ են նայեք, մի անգամ իսկ ա նայեք։ Ինչ ա սա նշանակում։ Գլուխ սուտրա։ Որ հարևան արևոր ժամը 8-ին սկսում է դրդրասը ռեմոնտ անում, որ այնքան այս պերֆերատորով ես գլուխը քանդում է, էլի։ Գլուխ սուտրա, էլի, հասկացա։ Կներեք, բայց ես ապուշություն ա։ Մետ որ հաջորդ են նայեք։ Ահա, քաղաք սուտրա։ Այս ինչ ա։ Քաղաք սուտրա էսի են, որ ամեն օր լինում է, էլի։ Բայց ես հիմարություն ա։ Հիմարություն են վերջի վարդ, եթե ես սիգնալ տալն ա։ Իսկ էսի նորմալ ա։ Քաղաք սուտրա։ Էլի ունեք։ Մետ որ հաջորդ են նայեք։ Հասկացա։ Սա ինչ անշան։ Կամո սուտրա էլի։ Այդտեղ դու մոտ ես այն, չշիրես, հիմարան դու ա։ Իսկ ինչ հիմարություն ա։ Հիմարություն ասեցի են վերջի ավտոյետվի սիգնալ տալնա, չես հասկանում, իսկ էսի նորմալ ա, մետ որ հաջորդն են նայեք։ Ահա։ Ու, այս ինչ ա։ Ամուսնական զույգը արթնացել ա առավոտ շուտ, բայց պուճուր բալիկը քննած ա։ Այսինքն կամացուտրա էլի։ Այսի աբայդն ա էլի։ Վերջ թե էլի կա։ Չէ, ոնց կարաս ես շուտ վերջանա, այսի որ Լիխտենշտեյնի մարդա համարը չի որս ես շուտ վերջանա, մետ որ հաջորդ են նայեք։ Ահա։ Այս ինչ ա։ Մարդը պարտքերի մեջ թաղված ա։ Բա ինչի է ժպտում։ Որովհետև տանձ ինչի։ Իսկ դուք ինչ հոգնացեցիք, հա, հաջողություն սուտրա։ Հա, ես ասենք մտածել եմ հայկական կամասուտրա, որ ինքը շատ համեստ ա, էլի, հենց տենց է կոչել եմ համասուտրա։ Այս ինչ ա։ Ձի կպնող։ Ես հա համեստը որն ա։ Ամենա կպնում ա, ուրիշ բան չի անում, ես կպնում ա, ուրիշ բան։ Հատորդ նայեք, ես էլ էջ գզողն ա։ Շատ համեստ, մետ որ հաջորդ է նայեք։ Շատ համասուտրա ես, ես թվերը չի կարանի հայկական կամասուտրա եմ էջ։ Վերջ։ Նում մեկ թակում կարաս տակից անես, ոչ մեկ չի մաս։ Սա այլանդակություն ա։ Այլանդակություն ա, ես ասեցի, ձվերի գների թանգացում նա ես զատիկից արես, մետ որ հաջորդ է նայեք։ Ահա։ Սա համեստ օճար վերսն օրնակ։ Շատ անիմաստ բաներ եք վերել, ասեմ դեզ իմանալ։ Անիմաստը հայլուդեմը կանգնելու դուխ ինձ հանելն ա, իսկ էսի նորմալ ա։ Էլի ունեք, հուսով եմ վերջ։ Նայեք, ես էլ ա համասուտրա, համասուտրա եմ իլ։ Ես ինչ ա։ Զույքը առանձնացել ա իրաստ սիրում միրում մզմզում են էլի։ Դա ուր ա։ Հենց էտ ա, լույսը անջատել են անկյունում մզմզում են, շատ համեստ ա իմ համեստ։ Շատ համեստ ա, շատ։ Ճիշտ ասած, ես ամեն գրքիս հետ տալիս եմ մի պաշկա սիգարետ։ Ինչի համար։ Որ ինչ լինի։ Որ… Բայց ենթադրենք կարդացողը ծխող չի։ Է, կարդացողը ծխող չի, նայած ում հետ ես կարդում կարող, մյուսնա ծխող։ Բայց մի հասել։ Վերջ։ Չհավանեցիք, հա։ Շատ դուրս եկավ, շատ։ Լուրջ եք ասում։ Լուրջ եմ ասում։ Թերթենք միասին։ Ռադեղ եք։ Ինչ չէ, հետաքրքրես ձեզ ես եղել։ Ռադեղ եք ասում եմ։ Մադիա թերթենք նորը թանկերի։ Ես մենակ կթերթեմ, դուք թողեք ռադեղ։ Ես ծրոտ եմ քեզ։ Ավարտվեց Բումս Կլաբի հերթական հաղորդումը։ Շնորհակալություն ենք ուզում հայտնել մեր հովանավորներին։ Շնորհակալություն Զարա Հայաստանին իդեմս Retail Group Armenia-ի։ Հիշեցնենք, որ արդեն գործում է Զարա online հարթակը։ Եվ նաև շնորհակալություն ենք ուզում հայտնել New York-ի խանութների ցանցին։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրային մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Melina գեղեցկության սրային մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայիկ Գաբաջյանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց ժամը 21:00-ին Շանթի եթերում։ Մենամ ամ հերս ու զիլոզերցա զամբախիցը
Tu me tueri, tu sellero, mai tu sveri. Pena mohens, varte visute, kakacho zveris. Aba tis venas, tu damasat veš, kodame zveris. Chito, quido, chito, margarito, damo. Oh, chito, quido, chito, margarito, damo. Chito, quido, chito, margarito, damo. Chito, quido, chito, margarito, damo. Merci.